Ողջույն բոլորին։ Ուրիշի ընտանիքը հեռուստասերիալի նոր զարգացումները ցույց են տալիս, թե ինչպես կարող է մարդկային չարությունն ու նախանձը կուրացնել նույնիսկ ամենահարազատ մարդկանց, ոչնչացնելով ընտանեկան սրբությունն ու արժեքները։ Այսօր մենք տեսնում ենք երկու բոլորովին տարբեր աշխարհներ՝ մաքուր սիրո և կործանարար ատելության, որոնք բախվում են իրար։ Սկսենք Նորոյի տնից, որտեղ մթնոլորտը գնալով ավելի թունավոր է դառնում։ Տատիկը, ով իրականում պետք է լիներ տան սյունն ու խաղաղարարը, նկատում է, որ Հասմիկն ու Էլիզը անընդհատ առանձնանում են, փսփսում ու ինչ-որ գաղտնիքներ են պահում իրենից։ Տատիկը փորձում է հասկանալ, ինչ է կատարվում, ինչու է Էլիզի աչքերից անընդհատ արցունք հոսում։ Բայց Էլիզի արցունքները ոչ թե զղջման, այլ չարության ու պարտության արցունքներ են։ Էդոյի հետ բաժանումը նրան ոչ թե սթափեցրեց, այլ ավելի դաժան դարձրեց։ Եվ այստեղ իր սև գործն է անում Հասմիկը։ Այս խորամանկ աղջիկը Էլիզի գլխում մտցրել է մի սարսափելի միտք։ Իբր նրա բոլոր դժբախտությունների և Էդոյի հետ բաժանման միակ մեղավորը Մագդան է։ Փոխանակ սեփական սխալներն ընդունելու Էլիզը որոշում է Մագդայի կյանքը վերածել իսկական դժոխքի։ Այդ նպատակով Էլիզը դիմում է մի մարդու, ով տարիներ շարունակ իրենից երես էր թեքել՝ իր հորը։ Էլիզի և Բաբկենի հանդիպումը պարզապես ապշեցուցիչ է իր ցինիզմով։ Դուստրը հորից ոչ թե հայրական սեր կամ խորհուրդ է խնդրում, այլ պահանջում է օգնել իրեն ոչնչացնելու Արշակին ու Մագդային։ Իսկ Բաբկենը, հայր, ով պետք է իր զավակին հետ պահեր մեղքից ու կործանումից, առանց աչք թարթելու համաձայնում է։ Նա հայտարարում է, որ ամեն հարցում Էլիզի կողքին է։ Սա իսկական ողբերգություն է հասուն մարդու աչքերով նայելիս, երբ ծնողն ու զավակը միավորվում են ոչ թե բարիք ստեղծելու, այլ ուրիշի կյանքը քանդելու համար։ Բայց որքան էլ չարը փորձում է հաղթանակել, կյանքում միշտ կա լույսի շող։ Մինչ Էլիզն ու Բաբկենը ոչնչացման պլաններ են գծում, Նորոն և Մագդան ապացուցում են, որ իսկական սերը անպարտելի է։ Նրանց հանդիպումը, ջերմ գրկախառնությունը և հաշտությունը սերիալի ամենալուսավոր կետն են։ Այս երիտասարդները անցան բազմաթիվ դաժան փորձությունների, ստի և ինտրիգների միջով, բայց կարողացան պահպանել իրենց զգացմունքները։ Նրանք միասին ժամանակ են անցկացնում, փորձելով գոնե մի պահ կտրվել այն մղձավանջից, որը տիրում է իրենց շուրջը։ Նրանց սերը հույս է տալիս, որ արդարությունը ի վերջո կհաղթանակի։ Սակայն այս մղձավանջը շարունակվում է հիվանդանոցի պատերից ներս, որտեղ տեղի է ունենում սերիալի ամենասարսափելի և անմարդկային տեսարանը։ Կարենը, այդ սառնասիրտ հրեշը, անարգել մտնում է Լանայի վերակենդանացման հիվանդասենյակ։ Նա եկել է իր սև գործը ավարտին հասցնելու։ Լանան միացված է արհեստական շնչառության սարքին։ Նա չի կարողանում ոչ խոսել, ոչ շարժվել, նա անօգնական պառկած է իր դահճի առաջ։ Իսկ Կարենը կանգնում է նրա գլխավերևում ու ցինիկաբար հարցնում. «Դեռ չես սատկել, ինչ երկար կյանք ունես»։ Սա պարզապես հոգեբանական ահաբեկչություն է։ Մարդ, ով ոչ միայն խլում է ուրիշի կյանքը, այլև հաճույք է ստանում զոհի անօգնական վիճակից։ Լանայի աչքերի մեջ կարելի է կարդալ և սարսափ, և ցավ այն բանի համար, որ նա չի կարողանում պաշտպանել իր աղջկան այս հրեշի ճանկերից։ Սիրելի դիտողներ, իրադարձությունները հասել են վտանգավոր եզրագծին։ Ինչ եք կարծում, Կարենը կհասցնի անջատել սարքն ու սպանել Լանային, թե ինչ-որ հրաշքով նրան կկանգնեցնեն։ Եվ արդյոք Նորոյի ու Մագդայի սերը բավական ուժեղ կլինի դիմակայելու Էլիզի ու Բաբկենի կազմակերպած դժոխքին։ Ձեր իմաստուն կարծիքներն ու կյանքի փորձից բխող մեկնաբանությունները միշտ շատ հետաքրքիր է կարդալ։ Անպայման գրեք, թե ինչ եք մտածում այս ամենի մասին և մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին հաջորդ զարգացումները բաց չթողնելու համար։